Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր ավանդական դարձած կիրակնօրյա եթերը։ Այս եթերում կլինի այդ նույն թեմայի շարունակությունը, ինչ որ նախորդ եթերի ժամանակ, այսինքն Պլուտոն մոլորակը, Պլուտոն մոլորակի մուտքը ջրհոս աստղակերպ և դա հետ կապված դեպքեր և կանխատեսումներ։ Ես կշարունակեմ ներկայացնել կանխատեսումները կենդանակերպի նշանների համար, որովհետև մենք կանգ առանք արյուծ կենդանակերպի վրա արյուծներին, իհարկե շատ կարևոր փոփոխություններ են սպասում մոտակա 20 տարվա ընթացքում, որովհետև Պլուտոնը ջրոցում կմնա 20 տարի շարունակ։ Այնպես որ այսպես մի փոքր սպասենք, որ հավաքվի լսարանը, մի քիչ ես այսօր Վալբերիսում բավականին մեծ հերթեր ես ուշացա կներեքից այդ պատճառով ուշացա, բայց մի փոքր կսպասենք, որ հավաքվեն, որովհետև դեր գիտեք միշտ ժամանակը քիչ է, միշտ ես շտապում եմ, միշտ ես զբաղված եմ, այնպես որ մի փոքր էլ սպասենք, որ լսարանը հավաքվի, որովհետև նավականին ես ուշացել եմ, բայց այնուամենայնիվ սպասենք, որ լսարանը հավաքվի։ Եվ ասեմ, որ արդեն այսօր նախծախ կա զարդ է, ես բոլորին շնորհավորում եմ այդ կապակցությամբ, այդ մեր եկեղեցական տոնացության ամենասիրված տոներից մեկն է ծաղ կա զարդ է, սիրելի բարեկամներ, այնպես որ հասկանում եմ, որ ծաղ կա զարդի կապակցությամբ հնարավոր է դուք քիչ լինեք այսօր, բայց ով որ լսի օնլայն, իհարկե երբևէ չի փոշմանի, այլ հակառակը նրան այսպես շատ հետաքրքիր ինֆորմացիա է սպասվում, էքսկլյուզիվ, որովհետև այնինչ որ ես ներկայացնում եմ, նա չկա որևիցե այլ Facebook-յան էջում, YouTube-յան ալիքում, դուք դա չեք գտնի։ Իհարկե շատ որոշակի այսպես ասած կեղծ մասնագետներ իմ ինֆորմացիաները տանում են և ներկասում են իբրև իրենց բացահայտումները, ես դա բոլորը շատ լավ գիտեմ, ճիշտ է ժամանակ չունեմ ճիշտ պահին արձագանքելու, բայց այնուամենայնիվ կան այդպիսի տարիքով մի աստղաբանկա, կոֆեի բաժակնայող էլ, իրական ոչ թե աստղաբան է, և ներկայացնում է իմ ինֆորմացիաները իբրև իր հայտնագործություններ, դե դա արդեն իրենց խղճի վրա թող մնա, եթե իհարկե նրանք ունեն այդ խղճ, ինձ թվում է չունեն, դե լավ, դա իրանց այսպես ասած հարցն է, ես դրա համար, ուղղակի ես դա ասում եմ, որպեսզի նրանք չկարծեն, որ ես չեմ արձագանքելու և չեմ տեսնում, այդ ամենը ես տեսնում եմ շատ լավ և գիտեմ, սիրելի Ռուզի, կարիճի մասին արդեն ես ներկայացրել եմ, մենք կանգ առանք առյուծի վրա, մի փոքր ես սպասենք, որ լսարանը հավաքվի և սկսենք, ցավը տանեմ, ջրհոս եմ, լիքը գործեր ունեմ, հանրապետության մասշտաբի ոնց կլինի։ Դե սիրելի Ռոզաննա, իհարկե ջրհոսների համար դա հատուկ թեմա, ես անդրադարձել եմ անցած ստրիմի ժամանակ, անցած իմ ուղիղ եթերի ժամանակ ջրհոսների հետ ինչ կլինի, դրա մասին ես խոսել եմ, բայց այսօր էլ ենք խոսելու միջալոց, որովհետև այսօր ես ներկայացնելու նաև արևի և մյուս մոլորակների հետ Պլուտոնի հարաբերակցությունը ինչ իրադարձություններ կառաջացնի։ Ասեմ, որ այո, այսօր ծաղկազարդ է, վաղը սկսվում է ավակ շաբաթը, որը քրիստոնեական տոնացույցում ամենակարևոր ժամանակահատվածն է մեծ պահքի, և դա շատ հետաքրքիր ժամանակահատված է, որի ընթացքում մենք կարող ենք փոխել մեր կյանքի ընթացքը։ Ուշադիր եղեք Facebook-յան էջից և YouTube-յան ալիքից, շատ կարևոր ինֆորմացիաներ կլինեն այս ավակ շաբաթվա հետ կապված,
թե ինչ է պետք անել, օրինակ, որպեսզի բացել բախտը։ Անպայման հետևեք, հետևել ասելով պետք է ամեն օր հետևել, սիրելի բարեկամներ, դուք այսպես մի օր հետևում եք, մի օր չեք հետևում, հետո էլ ասում եք, դե մենք չհասցրեցինք, մենք չենք կարող դա անել, իսկ այլևս ուրիշ օր անել, ոչ, չի կարելի, այդ օրը որ անցավ, այլևս դուք չեք կարող, ասենք ավագ հինգշաբթի օրը մենք անում ենք բախտ բացելու արարողությունը։ Եթե որևիցե մեկը չի կարող ինքն իր համար անել այդ արարողությունը, չի գտնում ինչ որ համապատասխան հատված ավետարանից կամ այլը, դուք ինձ գրեք, դա արդեն ես դա կանեմ, բնականաբար որոշակի գումարով, դե դա շատ այսպես սիմվոլիկ գումար կլինի։ Այսքանը ավագ շաբաթվա մասին, նաև գիտեք, որ հաջորդ կիրակին Սուրբ Հարության տոնն է, զատիկն է, մենք չենք անել եթեր, այդ ժամանակ արդեն բնականաբար դուք ձեր հարազատների հետ պետք է նշեք, անպատճառով ես եթեր չեմ անելու, եթեր կլինի ամսի 16-ին, ոչ թե մյուս, այլ դրա հաջորդ կիրակ, հաջորդ կիրակին, եւ այդ ժամանակ արդեն կխոսենք ամսի 16-ին, կխոսենք մենք, բարև ձեզ բոլորին, ինչ եմ տեսել, ամսի 16-ին կխոսենք արդեն խավարումների միջանցքի մասին, արեգակնային խավարումը, գիտեք, որ ապրիլի 20-ին է լինելու, օղակաձև ամբողջական խավարումը, կխոսենք այդ թեմայով, խավարումների միջանցքին նվիրված կլինի այդ եթերը։ Դե այսքանը մոտակա իրադարձությունների հետ կապված, ես ուզում եմ նաև ձեզ վերհիշել, որ բոլոր կանխատեսումները փաստացի, որոնք որ ես մատնանշել եմ մարտ ամսվա հետ կապված, հատկապես մարտի երկրորդ կեսը ասել եմ, որ բավականին լարված է լինելու, այդ բոլորը կատարվել է։ Լունա Լինան հարցնում է, երբ է վերջապես առյուծների հաջողությունը բացվելու, սիրելի Լունա Լինա, դրա համար դուք պետք է գաք անհատական խորհրդակցության, որովհետև այսպես ընդհանուր առյուծները կազմում են մարդկության ուղիղ 1/12 մասը, եւ առյուծները շատ տարբեր են բնականաբար լինում, ամեն մեկ ունի իր անհատական հորոսկոպը, այդպես չէ, որ բոլորին ես կարող եմ պատասխանել առյուծների համար, այնպես որ համեցեք անհատական խորհրդակցության, եթե դուք կարող եք նաև մասնակցել այդ 5-7 օր, ավանդ 5-7 օրը բախտ բացելու արարողության, այնտեղ ես չեմ կարող ասել կհասցնեմ, ես ուղիղ եթեր կազմակերպել, թե ոչ, անցած տարի ես ուղիղ եթեր կազմակերպեցի հենց ավագ 5-7 օրը, բայց անպայման այդ տեղեկատվությունը գալիք շաբաթվա հետ կապված կլինի Facebook-յան էջում, այնպես որ հետևեք։ Կշերքներին եւս ես անդրադարձել եմ, իմիջիայլոց կշերքներին սպասվում է հիանալի 20-ամյակ, հիանալի, սիրելի ուրեմն Անահիտ Հարությունյանն է հարցնում կշերքների հետ կապված, այնպես որ որևիցե խնդիր չեմ տեսնում կշերքների համար, բայց ամեն դեպքում պետք է անհատական այդ բոլոր վերլուծությունները պետք է անհատապես, հասկանում եք, այդպես ընդհանուր կանխատեսումները դրանք լավ են, բայց նաև կարևոր է անհատական այ նայել ձեր անհատական աստղային քարտեզը եւ ըստ այդ հասկանալ, թե ինչպիսի հաջողություն կլինի ձեզ համար այդ պլուտոնի հետ կապված եւ այլ մորակային դիրքերի հետ կապված, այլ մորակային ստացվեց, այլ մորակների դիրքերի հետ կապված։ Այո, բարև ձեզ, ում չեմ տեսել, աստիճանաբար հավաքվեք սիրելիներս, այսօր եւս բավականին հետաքրքիր էքսկլյուզիվ ինֆորմացիաներ են լինելու եւ սիրելի Աննա, ինձ կասեք անհատական, ինչպես կարող ենք ձեզ դիմել, եթերից հետո դուք կարող եք ինձ զանգահարել, էջումս կա իմ կոնտակտային հեռախոսահամարները, դուք կարող եք զանգահարել եւ մենք կպայմանավորվենք, իհարկե պետք է պայմանավորվել նախ օրոք 2-3 օր առաջ, որովհետեւ գիտեք իմ զբաղվածության աստիճանը։ Գույսերի մասին ես անդրադարձել եմ, սիրելի Անահիտ Եղիազարյան, երկվորակներին դեռ չենք հասել, այսօր կլինեն նաև երկվորակներ, առյուծից մինչև ձկներ այսօր ես կներկացնեմ, բայց այժմ ես ուզում եմ պարզապես ձեզ ներկայացնել այն կանխատեսումները, որոնք իրականացել են մարտի երկրորդ կեսը, ասացինք, որ բավականին լարված է լինելու ռազմաքաղաքական, բավականին
մեծ տեղաշարժներ են սպասվում եւ այդպես էլ փաստացի տեղի ունեցավ։ Ես դեռևս 1-1.5 տարի առաջ կանխատեսել եմ, սիրելի բարեկամներ, ՆԱՏՕ դաշինքի ընդարձակումը եւ ասել էի, որ անպայման Ֆինլանդիան, հետագայում նաև Մոլդովան կմտնեն ՆԱՏՕ-ի մեջ։ Դե առայժմս այդ կանխատեսումը իրագործվեց հենց 2023 թվականի գարնան, հենց մարտին ես այդ մարտի համար էի արել այդ կանխատեսումը, որը փաստացի իրագործվեց եւ Թուրքիան այսպես դրական քվեարկեց հենց Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու հետ կապված։ Դա 100%-անոց իրագործված կանխատեսում էր։ Մյուսը, գիտեք, որ մարտի երկրորդ կեսը ինչով էր նա առանձնահատուկ, հենց Պլուտոնի մուտքով ջրհոս աստղակերպ։ Այսինքն մարտի 23-ին Պլուտոնը մուտք գործեց ջրհոս եւ դա յուրահատուկ ցուցիչ կամ տրիգեր հանդիսացավ այդ բոլոր ռազմաքաղաքական վերադասավորումների համար։ Նախ ձևավորվեց այսպես այդ ռուս-չինական դաշինքը ստեղծան, որին նաև անդամակցում է Պարսկաստանը, ստեղծան նաև Հնդկաստանը կարող է մոտակա ժամանակներում միանալ այդ դաշինքին, եւ այստեղ ձևավորվում է բազմաբևեռ աշխարհ, այսինքն սկսվում է բազմաբևեռ աշխարհի ձևավորումը, եթե այդ Կարիբյան ճգնաժամի ժամանակ, գիտեք, որ 1962 թվականի աշնանն էր այդ ժամանակ, եւ այս ջրային վագրի տարի էր, եւ մենք միշտ ասում ենք, որ հնարավոր է այդ Կարիբյան ճգնաժամի կրկնությունը 60 տարի անց, այս 2022 թվականի, որի ժամանակ եւ սկսվեց այդ հատուկ ռազմական գործողությունը, հա, Ռուսաստանի եւ Ուկրաինա, Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա։ Եվ բայց դա իհարկե շատ դանդաղ է զարգանում, նա չհասավ այսպես գագաթնակետին, այդ բանին չհասավ իհարկե միջուկային ճգնաժամի, բայց այդ ճգնաժամը ցավոք հնարավոր է այս տարի լինի, որովհետև հենց այդ Պլուտոնի մուտքով ջրհոս դա տրիգեր է, սա շատ հետաքրքիր տրիգեր է, եթե 62 թվականին մենք ունենք երկբևեռ աշխարհ ԱՄՆ-ն եւ խորհրդային միությունը, ապա այժմ բազմաբևեռ այդ աշխարհը եւ շատ ավելի բարդ է իրադրությունը, որովհետեւ այժմ մենք ունենք ավելի զարգացած ռազմական տեխնոլոգիաներ, ավելի մեծ քանակությամբ միջուկային զենք ունենք եւ ավելի ավերիչ է այդ զենքը, սիրելիներ, այդ պատճառով շատ ավելի վտանգավոր է այժմ աշխարհի, այսպես շատ փխրուն է այդ խաղաղությունը ամբողջ աշխարհում, ցավոք, եւ Պլուտոնը իհարկե իր դերը կատարեց, եւ հենց որ նա մուտք գործեց ջրհոս, անմիջապես սկսվեցին այդ սրացումը արևմուտքի եւ արևելքի միջև, գիտեք, որ Վլադիմիր Պուտինը Հագայդատարանի կողմից ճանաչվեց ռազմական հանցագործի, նրան ձերբակալելու որոշում կայացվեց, գիտեք, Հայաստանը վավերացրեց այդ Ռոմի ստատուտը եւ նույնպես համաձայն է Վլադիմիր Պուտինին կալանավորելու, որը շատ հստակ այսպես այդ արևմուտքի կամքի իրագործումն է մեր ղեկավարների կողմից, այդ ավերիչ իհարկե կամք է, շատ անբարենպաստ, եւ նաթած բոլոր իրադարձությունները, միջուկային տակտիկական զենքի տրամադրումը Բելարուսին, նաև Ուկրաինա, որոշակի միջուկային այսպես նյութ պարունակող ականների տրամադրում Ուկրաինային եւ այլ եւ այլն, եւ արդեն պետությունները տեսնում են, որ իրավիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից, ամենպես որ այսպես մի փոքր դանդաղում է այդ օգնությունը Ուկրաինային պարզ պատճառով, որովհետեւ եթե արդեն այսպես շարունակվի, արդեն չեն կարող վերահսկել, արևմուտքը չի կարող այլևս վերահսկել այդ հսկական ռազմական այդ բախումը, որը որ կարող է, այո, կարող է բերել եւ միջուկային պատերազմ։ Իհարկե չեմ կարծում, որ դրան կհասնին, բայց վտանգը այժմ բավականին բարձր է, սիրելի բարեկամներ, եւ ես դա ուզում եմ փաստել, որ իրոք
ռազմական լարվածություն, այդ էսկալացիան բարձրակետին հասավ Պլուտոնի մուտքից հետո ջրհոս, կը Պլուտոնը տրիգեր հանդիսացավ այդ աճի համար։ Եվ անգամ եթե Չինաստանի պես հսկական, հզոր պետությունը բոլոր առումներով հզոր, թե մարդկային ռեսուրսներով, թե ռազմական ռեսուրսներով, այդպիսի պետության ղեկավարը, եթե, այսինքն Սի Ցին-Պինը, եթե հայտարարում է ռազմական ուժերը բերել առաջին պատրաստականության, այսինքն դա ստեղության լինում է միայն պատերազմներից առաջ, երբ որ զինվորական ուժերը բերվում են առաջին պատրաստականության, դա արդեն, այսպես ասած, խաղալիքներ չեն ձեզ համար, սա շատ լուրջ հակամարտություն, պատերազմ է սպասվում, թե արևմտյան այդ ճակատում Ուկրաինա, Ռուսաստան, Բելարուսի կողմը, թե արևելյան Չինաստանի ուղությամբ, եւ նաեւ մեզ մոտ Կովկասյան ուղությամբ, որովհետեւ նաեւ Պարսկաստանն է ներգրավված այս գլոբալ գործընթացների մեջ, եւ դա իհարկե շատ սարսափելի է։ Բավականին ակտիվացել է, գիտեք, նաեւ Իսրայել պետությունը։ Իսրայել պետությունը, ես իմիջիայլոց ասեմ, որ Սի Ցին-Պինի համար իհարկե կանխատեսում արել է այս անցած տարվա վերջում, եւ ասել է, որ բավականին բարդ ժամանակ է սպասվում այդ մարդուն, այդ անձին, բարդ զարգացումներ է սպասվում, եւ այդպես էլ ըստ էության աստիճանաբար դա դեռ չի կատարվել, բայց արդեն մենք տեսնում ենք, որ պատերազմի մեջ ներգրավվածությունը արդեն անխուսափելի դառնում է Չինաստանի համար։ Իսրայելը, որը շատ, գիտեք, մենք ունենք այժմ, եթե ձեզ թվում է, որ մենք 1 հրեական պետություն ունենք, հիմա մենք 2 հրեական պետություն ունենք, այսինքն մեկ ԱՄՆ-ն է, մյուսը մեր տարածաշրջանում հենց Իսրայել պետությունն է մերձավոր արևելքում, դե դա առանձին իհարկե խոսակցության թեմա է, սիրելիներս, դա ես առանձին վիդեո կնվիրեմ այդ թեմայի շուրջ, ինչու հենց այդպես է, բայց պետք է հասկանալ, որ Իսրայելը եւս բավականին հզոր գործոն է այս տարածաշրջանում, հատկապես Պարսկաստանի դեմ ուղված այդ դաշինքը Իսրայելի եւ Ադրբեջանի շատ ակնհայտ է հիմա եւ շատ վտանգավոր է այդ զարգացումները։ Իսրայելի համար ես առանձին վիդեո եմ նախապատրաստելու, մոտակա օրերին կլինի իմ YouTube-յան ալիքում աստղային խորհրդատու Աննե Խաղբերդյանի հետ։ Եթե բաժանորդագրված չեք ալիքիս, խնդրում եմ անպայման բաժանորդագրվել, որովհետեւ շատ հետաքրքիր այստեղ կամ եւ կանխատեսումներ, եւ անհատական աստղաբանական նշանների համար, նաեւ պետությունների համար կանխատեսումներ կան, սիրելի բարեկամներ, այժմ ես հողումը կներկայացնեմ չատում, դուք անպայման բաժանորդագրվեք ալիքիս, ահա այդ ալիքում ես կներկայացնեմ Իսրայելի վերաբերյալ կանխատեսում, որը բավականին լուրջ ու վտանգներ է ներկայացնում այդ ըստ էության այդ պետության համար, այսինքն այդ պետությունը շատ հատկապես 30-ից 33 թվերին շատ բարդ զարգացումներ են սպասվում, եւ գիտեք, որ Իսրայել պետությունը հիմնադրվել է մայիսի 14-ին 1948 թվականի երկրորդ աշխարհամարտի արդյունքների հիման վրա ստեղծվել է այդ պետությունը, եւ այդ ժամանակ Պլուտոն մոլորակը, հենց այդ չարաբաստիկ Պլուտոն մոլորակը անցնում էր Արյուծ աստղակերպով, սիրելի բարեկամներ, եւ ահա Արյուծ աստղակերպով էր անցնում, եւ հիմա, երբ Պլուտոնը մուտք է գործում Արյուծին դիմակայող, ուրեմն ջրհոս աստղակերպին, բնականաբար այն բոլոր պետությունները, որոնք հիմնադրվել են այն ժամանակ, երբ որ գտնվում էր Պլուտոնը Արյուծում, եւ բացի այդ Պլուտոնի եւ Սատուրնի միություն կար, Պլուտոնի եւ Սատուրնի միությունը դա ռազմական միություն, այդպես դա լուրջ վտանգներ պարունակող, եւ այդ ժամանակ հենց Իսրայելի աստղային քարտեզում Սատուրնը, Պլուտոնը եւ Ուրանը իրար հետ են գտնվում, նաեւ Լուսինը, ուրեմն Արյուծ աստղակերպում,
Եթե դուք հիշում եք, եթե գիտեք, ու եթե չգիտեք, հիշեցնեմ, Պարսկաստանը եւ Հնդկաստանը հենց իրենց պետական խորհրդանիշների մեջ ներառում են առյուծի նշանը։ Դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ առյուծը ընդհանրապես կայսրության խորհրդանիշ է, այսինքն հին կայսրությունների մասին է խոսում, որ մի ժամանակ այդ պետությունները իհարկե եղել են կայսրություններ, տիեզերական կայսրություններ են եղել։ Եվ հատկապես Պարսկաստանը, որ մեծ նշանակություն է ունեցել ամբողջ հին աշխարհում, սկսած 10,000 տարվա պետականություն ունի, պարսկական պետականությունը։ Եվ բնականաբար այդ առյուծը պատահական չէ արտահայտված Իսրայել պետության քարտեզի մեջ, այստեղ գտնվում են բոլոր չար մոլորակները, որ հենց այդ Իսրայել պետությունը պետք է հարձակվի Պարսկաստանի վրա, ասենք այդ ծրագիրը տրված էր հենց այդ 49 թվին, 1900 այդ ժամանակ, երբ ուրեմն ավարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Դե երկրորդ համաշխարհային պատերազմը ավարտվեց, բայց բազմաթիվ անավարտ խնդիրներ մնացին, թե Եվրոպայում, թե այլ տարածաշրջաններում, հատկապես նաև Մերձավոր Արևելքում, որը մստեղության հիմա պայթում է, այսինքն հիմա, քանի որ Պլուտոնը դիմակայության մեջ է մտնելու երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտի ժամանակ Պլուտոնի հետ, այդ Պլուտոնը գտնվում էր առյուծում, իսկ այժմ ջերհոսում, այդ դիմակայությունը առաջանում, եւ այդ դիմակայությունը ստիպելու է վերանայել երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքները, սիրելի բարեկամներ, սա շատ լուրջ գործոնն է, շատ լուրջ գործոնն է, եւ հատկապես Իսրայել պետության համար, եւ նաեւ Իսրայել պետությունը Ռուսաստանի դեմ է ուղված, ինչու, որովհետեւ Սև Լուսինը շատ հստակ պետությունների այդ հետ կապված, ուրեմն Իսրայել պետության քարտեզում կա, դա ես առանձին վիդեո ասացի, որ կնկարեմ, ավելի մանրամասն կխոսենք, որ հիմա այդքան ժամանակ չծախսենք այդ ամենի հետ կապված։ Եվ ինչ է այստեղ, այստեղ ինչի Իսրայել պետությունը Ռուսաստանի դեմ է նաև ուղված, որովհետև Սև Լուսինը, Իսրայել պետության Սև Լուսինը գտնվում է Ջերհոսում, եք վարքյան։ Սոն անհանգիստ, ես վերադարձա, ես չեմ փախել։ Ուրեմն Ջերհոսը, գիտեք, որ նա ժամանակակից Ռուսաստանի հովանավոր նշանն է, եւ Իսրայել պետության Սև Լուսինը գտնվում է ռուսական դաշտում, այսինքն արդեն հենց Ջերհոսի վերջում, իմիջիայլոց ուղիղ իմ Լուսնի վրա, տաքերի ուղիղ իմ Լուսնի վրա է գտնվում 22 աստիճան Ջերհոսում։ Ես եղել եմ Իսրայելում, Երուսաղեմում, ուրեմն 2014 թվականին, հենց ամուսնությունից առաջ, թե տաքիր էր այն հանգամանքը, որ այդ Սև Լուսինը թե ինչպես է նա արտահայտվել, բավականին բարդ ճամփորդություններ, ասեմ, շատ ծանր, որտեղ Եգիպտոսից ավտոբուսով մենք ամբողջ այդ Սինայը կտրելով գնացինք Երուսաղեմ, ու շատ հետաքրքիր ճամփորդություններ, որտեղ տեսանք Մեռյալ ծովը, եւ այն շատ այդպես տպավորիչ ճամփորդություններ։ Եվ ահա Պլուտոնը դիմակայում է Սատուրն Պլուտոնի միությանը Իսրայելում, դա կլինի արդեն 30-33 թվականներին ամենաբարդ իհարկե ժամանակը կլինի Իսրայելի համար։ Լավ, դա արդեն ես առանձին կներկայացնեմ Իսրայելի մասին, անցնենք Հայաստանին, ինչ իրադարձություններ տեղի ունեցան Հայաստանում, երբ Պլուտոնը մոտ գործեց Ջերհոս։ Մենք գիտենք, որ ցանկացած մոլորակի են էլ ծանր մոլորակի ինգրեսիան, իհարկե մեծ փոփոխություններ, էներգետիկ փոփոխություններ է առաջացնում, եւ Պլուտոնը, ուրեմն նա ամեն մի նշանում 15-ից 20 տարի է մնում, ամբողջ 12 նշաններով Պլուտոնը շրջագայում է 248-ից 255 տարվա 250 տարվա ընթացքում, եւ բնականաբար այդպիսի այդքան դա ժամանակակից մարդ այդքան չի ապրում, բնականաբար դա այդքան ապրում են ծառերը, ծառերը ապրում են 100, 200, 300, որոշ կենդանատեսակներ եւ ծառեր այդքան ապրում են։ Եվ ինչ կազմակերպեցին Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում ծառերի հատում,
կազմակերպեցին։ Այսինքն դա խորհրդանշական ձևով ոչնչացում, ոչ միայն այսպես էկոլոգիական աղետ առաջացրեցին Երևան քաղաքում, այլ նաև քոքը կտրել էլի, ոնց են ասում այդ ժողովրդի մեջ, այսինքն ազգի ոչնչացման ծրագիրը ավելի այսպես թափ հավաքեց դրանով։ Սա պատահական չէր, իհարկե։ Հենց այդ նույն օրը, 23-ին մարտի, երբ Պլուտոնը մութ գործեց, ջերհոս սկսեցին հատվել ծառերը։ Այս սիմվոլիկ ձևով դա հատել մարդկանց, ոչնչացնել մարդկանց, ոչնչացնել մեր ազգը։ Եվ այդպիսի միտք արտահայտեց Տիգրան Ավինյանը, որ պետք է ստեղծել անպտուղ ծիրանենիներ, այսինքն նորից ծիրանենին դա հայ ժողովրդի խորհրդանիշն է, այդպես։ Եվ ոչ մի մեկի մտքով չի անցնում, օրինակ պարսկասների մտքով չի անցնում անպտուղ բաներ ստեղծել, դեղցենիներ ստեղծել, կամ անպտուղ, ասենք, նարինջներ ստեղծել, չինացների մտքով տենց բան չի անցնում, հա, ապելսին նշանակում է չինական խնձոր, հա, դե ծագում արդեն պարզ է, և բայց հայերի մտքով անցնում է այո անպտուղ ծիրանենը, որ դե վերջանա այս գեներացիան, այս ազգին, շատ ցավալի փաստ է և նշանակում է, որ այդ ծրագիրը, որը ներդրվում է հենց այդ պահին է Պլուտոնը մուտք է գործում ջերհոս, ոչնչացումն է ազգի, կոտորած և այլն և այլն։ Դե մենք հետագա բոլոր իրադարձությունները տեսանք, ինչ է տեղի ունենում, նախ տեղ ունեցավ այդ զինվորի սպանությունը Երասխում, հետո սրվեց իրավիճակը նաև Արցախում, որ բոլոր բարձր դիրքերը գրավեց թշնամին Ստեփանակերտի շուրջ, հետո գիտեք, որ նաև երեք օր առաջ արդեն Սյունիքում, տեղ գյուղում թշնամին առաջ եկավ, շուրջ 5 կիլոմետր առաջ եկավ, և այս ամենը իհարկե ոչ մի լավ բան չի խորհրդանշում, և Պլուտոնը, ես անցած անգամ ներկայացրեցի պատմականորեն, ինչ է տվել հայ ազգին Պլուտոնի մուտքը ջրհոս, և միայն ուրեմն առաջին Արտաշես արքայի ժամանակաշրջանում, երբ Պլուտոնը գտնվում էր իշխանության ժամանակաշրջանում, երբ Պլուտոնը գտնվում էր ջրհոսում, հայ ազգը ինչ որ աճ է տվել, է զարգացել, այսինքն Արտաշես արքան իշխում էր մեր թվարկությունից առաջ 189-ից 160 թվականներին, և Պլուտոնը 184-ից 160 թվերին ևս գտնվում էր ջրհոսում։ Միայն այդ ժամանակ հայ ժողովուրդը ունեցել է արժանի, այսպես, լիդեր, արժանի թագավոր, այսպես, պետականամետ, մնացած բոլոր ժամանակներում, երբ Պլուտոնը գտնվել է ջրհոսում, ցավոք պետականությունը անկում է ապրել, օրինակ Բագրատունիների հետ Անեի թագավորությունը անկում է ապրել, դա 1045 թվին է եղել, 1041 թվին արդեն Պլուտոնը մուտք էր գործել ջրհոս, տեսնում եք ինչ է տեղ ունեցել։ Եվ դա շատ իհարկե ցավալի վիճակագրություն է, և ես կարծում եմ, ես լիահույս եմ, որ այն ամենայնիվ կվերածնվի այդ հզոր լիդեր մենք ունենանք այս 20-ամյակի ընթացքում, որը Արտաշես արքայի պես, Արտաշես մեծի պես, որը որ հնարավորություն կտա, միայն դա կարող է փրկել այս ժողովրդին, միայն դա, ուրիշ ոչինչ։ Եվ դա մոտակա 20 տարիներին, եթե դա եղավ, դա հույս է մեզ ներշնչում, որ մեր ազգը կվերածնվի։ Սիրելի Լիլի, ջրհոսները շատ են մնալու Պլուտոնի վատ ազդեցության տակ։ Ուրեմն Պլուտոնը վատ ազդեցություն չի թողնում, Պլուտոնը վիրաբուժի պես այսպես կտրում հանում է այն բոլոր թարախային պրոցեսները, որը կան, այսինքն այն բոլոր գործընթացները, որոնք արդեն անցյալն են, որպեսզի դու կարողանաք դեպի ապագան նայել։ Պլուտոնը վատ բան չի, Պլուտոնը շատ դրական նշանակություն ունի մարդու համար։ Ես ամեն ինչ աստիճանաբար ձեզ կներկայացնեմ, և նաև ասեմ, որ բավականին զգայուն են Պլուտոնի նկատմամբ ֆրանսիացիները, գիտեք, որ ֆրանսիական մեծ հեղափոխությունը այն ժամանակ էր տեղ ունեմ 1789 թվականին,
1889-ին երբ որ Պլուտոն անցնում է ջրհոս աստղակերպով շատ հետաքրքիր հանգամանք, եւ այժմ նույնպես նրանք պայքարի են դուրս եկել այդ թոշակի տարիքի բարձրացման դեմ այդ օրենքի հետ կապված, եւ նույնպես այսպես ակտիվ ուրեմն պայքարում են, այսինքն այն ազգերը, ովքեր զգում են այդ Պլուտոնի վիբրացիան, իհարկե դրանք այն ազգերն են, շատ պասիոնար ազգեր են, ակտիվ ազգերն են, որոնք փաստորեն կարելի ասել, որ մեր ազգը պասիոնար է եղել մեր թվարկությունից առաջ 189-ից 160 թվերին, այդ ժամանակ պասիոնար եղել, ակտիվ պայքարող ազգ է եղել, հետո արդեն դա կամաց կամաց իջել է, նվազել այդ ակտիվությունը, դե ասացինք, որ նաև քրիստոնեության ընդունման հետ կապված 306-ից 330 թվերին Պլուտոնը գրկին ջրհոսում էր, այդ ժամանակ ստեղծվել է բյուզանդական կայսրությունը եւ հիմնադրվել է Ստամբուլ, այսինքն Կոնստանդնուպոլիս քաղաքը, հա, 330 թվին եղել մայիսի 11-ին, ես առանձին դրա մասին անդրադարձել եմ իմ ուղիղ եթերներիցս մեկում, պատմել եմ, թե ինչու մենք գիտենք այդ քաղաքի հիմնադրման օրը։ Եվ Ռուսաստան, որովհետև շատ եք հարցնում Ռուսաստանի համար, սիրելի բարեկամներ, Ռուսաստանը մշտապես զգացել է Պլուտոնի, քան որ Ռուսաստանը գտնվում է ջրհոսի աստիճան տակ, մշտապես եւ բավական պասիոնար ազգ են ռուսները, զգացել են, մշտապես իրադարձություններ են տեղ ունեցել այն ժամանակ, երբ որ Պլուտոնը գտնվում էր ջրհոսում, դա համընկնում է Իվան Մեծի աղքամ աղեղի, Իվան Գրոզնի, որ կա նրա իշխանության ժամանակահատվածում եւ նաեւ ուրեմն Եկատերինայի իշխանության ժամանակաշրջանում, այդ երկու իշխանավորների, թագավորների ժամանակ էլ Ռուսաստանը ունեցել է իր տարածքի կտրուկ աճ, ընդարձակվել է Ռուսաստանի տարածքը թե դեպի Սիբիր ընկած ուղությամբ, թե դեպի հարավ ընկած ուղությամբ, օրինակ Իվան Աղի ժամանակ, գիտեք, որ գրավել է Կազանը, Աստրախանը եւ այլն, եւ այսինքն հսկական տարածքային աճ է գրանցվել Ռուսաստանում, երբ Պլուտոնը գտնվել է ջրհոսում, սակայն եղել են այնպիսի ժամանակահատվածներ, երբ որ նաեւ Ռուսաստանը կորուստներ է ունեցել եւ նաեւ իշխանության հետ կապված Ռուսաստանում լուրջ ճգնաժամներ են սկսվել, եւ դուք տեսնում եք, որ հատկապես այն ժամանակ, երբ որ Յուպիտերը միանում է Սատուրնին եւ հետագայում Պլուտոնն է մտնում նաեւ ջրհոս, Յուպիտերը Սատուրնին միանում են ջրհոսում եւ հետագայում Պլուտոնը մտնում է ջրհոս, այդ ժամանակ կորուստներ ունեն Ռուսաստան, ցավոք հիմա հենց այդ դառնա, երբ որ Սատուրնը միացավ, գիտեք, որ 20 թվի վերջում Սատուրնը միացավ Յուպիտերին ջրհոսում, դրանից հետո հիմա Պլուտոնն է մտնում ջրհոս եւ բարդ վիճակում է հայտնվում Ռուսաստան, այսինքն մենք չենք կարող ասել, որ արագ, այսպես 2-3 տարիների ընթացքում Ռուսաստանն այդ որ տարածքները, որ նա գրավել է, կվերամիավորի եւ խաղաղ կապրի արևմուտքի հետ, ոչ, դա այդպես չի լինելու, 20 տարի այս կոնֆլիկտը շարունակվել է բավականին երկար, եւ 20 տարի շարունակ, քանի դեռ Պլուտոնը գտնվում է ջրհոսում, այդ արևմուտքի եւ Ռուսաստանի հակամարտությունը բավականին ուժեղ է լինելու, դե չեմ կարող ասել, որ բոլոր տարին է, ամեն տարի սենց ինչ որ սպառնալիքներ են լինելու, բայց հատկապես հիմա, երբ Պլուտոնը նոր է մտել ջրհոս, այդ սպառնալիքը շատ այսպես առարկական է, հենց այդ միջուկային պատերազմի սպառնալիքը բավականին առարկական է եւ շատ այսպես կենաց ու մահու կռիվ է լինելու, եւ Ռուսաստան, Չինաստան, Պարսկաստան, այ նաեւ հետո հետագայում Հնդկաստանը կարող է միանալ այս պայքարին։
Դե, որպեսի կարողանալ դիմակայել այդ բոլոր մարտահրավերներին, պետք է լինել ակտիվ, պետք է լինել պասիոնար, պետք է լինել պատրաստ հեղափոխական փոփոխություն, որտեվ ջրհոսը ինչի նշան է, ազատություն է սիրում, ինքը չի սիրում, երբ որ իրան սենց սահմանափակում են, ստիպում են, պարտադրում են ինչ-որ խաղաղություն, պարտադրված խաղաղություն հնարավոր չէ, այս ընթացքում չի ստացվի պարտադրված խաղաղություն, հենց այդ պլուտոնի ազերության պատճառով։ Այնպես որ անգամ եթե այդ խաղաղության պայմանագիրը կնքվի, ցանկացած թե հայ-ադրբեջանական, թե ուկրաինայի հետ, միևնույն է, դա լինելու է այսպես սիմվոլիկ խաղաղություն, որովհետև պլուտոնը չի ընդունում այդ խաղաղության, այդ պարտադրված խաղաղությունն, ասիմ ազատություն, որովհետև ջրհոսի որակն է այդպիսին։ Եվ ինչն է այստեղ բավականին մտահոգիչ, ինչ ինչու դանդաղում են այդ բոլոր այդպես հարձակում Ուկրաինայում, այդ գիտեք, որ պլանավորվում է գարնանը եւ ամռան սկզբին հարձակում Ղրինի վրա, դա գիտեք դուք բոլոր այդ, եւ դա նաեւ ամերիկացիներն են ասում, ոչ ոք դա չի թաքցնում, որ այդպես է լինելու է, որովհետև պատմությունից շատ լավ գիտեն եւ ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի ղեկավարները, որ այն դեպքում, եթե տեղի ունենա ռազմական, այսպես ճգնաժամ եւ այն էլ միջուկային որակավորումներով, այսինքն միջուկային վնդակ սպառնա աշխարհին, այն դեպքում այդ երկու ղեկավարն էլ կգնան հանգստի կամ կոչնչացվեն, որովհետև տեսեք, նախորդ անգամ 1962 թվականին, երբ տեղ ունեցավ այդ Կարիբյան ճգնաժամը, գիտեք, որ 63 թվականին սպանվեց Կենեդին, Ամերիկայի նախագահը, եւ 64 թվականին 2 տարի անց պաշտոնից հեռացվեց Նիկիտա Խրուշչով, այսինքն ԽՍՀՄ-ի ղեկավարը, հա։ Եվ դուք տեսեք, որ ինչու են վախենում արագացնել, որովհետեւ նրանք գիտեն, որ դա նրանց վերջն է լինելու, թե Բայդենը, թե Պուտինը, եթե այդ ճգնաժամը ձևավորվի և խորանա, դա նրանց վերջն է։ Այնպես որ հենց այնպես չէ, որ դանդաղում են, հապաղում են, մտածում են, բայց անխուսափելի կլինի։ Իհարկե, ապրիլ ամիսը այդքան լարված չի լինելու, ինչքան մարտը։ Արդեն բոլոր պատրաստությունները ապրիլի ընթացքում արված են լինելու։ Ես բավականին լուրջ մտավախություն եմ մայիս ամսվա հետ կապված։ Իհարկե, մայիսին մենք կանդրադառնանք արդեն մյուս մեր եթերների ժամանակ, բայց մայիսը ինչով է վտանգավոր, քանի որ ռազմի երկու մոլորակներ, Պլուտոնը համարվում է, ժամանակակից աստղաբանություն, ես ասում ավերիչ Պլուտոն, որովհետև Պլուտոնը ժամանակակից աստղաբանության մեջ Մարսի բարձրագույն դրսևորումն է համարվում, եւ Մարս մոլորակը կանգնում է Պլուտոնի դիմաց, դա մայիսի 20-ից 25-ը այդ ժամանակահատվածում է լինելու, այ դա շատ վտանգավոր է խաղաղության համար ամբողջ աշխարհում, դա լուրջ մտավախությունը, գումարած դրան ապրիլին սկսվում, ապրիլի 20-ից հետո, այսինքն այդ գործընթացները շատ հավանական ապրիլի 20-ից հետո սկսվեն, ապրիլի 20-ից մայիսի 5-ը լինելու են այդ խավարումների միջանցքն է լինելու, հետագայում այդ հետընթաց Մերկուրին է սկսվելու ապրիլի 21-ից մինչև մայիսի 15-ը, դա էլ դանդաղեցնելու է բոլոր գործընթացները, բայց մայիսի 20-ից հետո արդեն շատ վտանգավոր շրջանի մեջ ենք մտնելու, սիրելի բարեկամներ, այնպես որ հենց այդ ժամանակը պետք է նկատի ունենալ եւ այդ ժամանակ չճամփորդել տենց ինչ-որ հեռավոր տեղեր եւ այլն, դա արեք մինչեւ մայիսի 20-ը։ Իսրայելի մասին արդեն խոսեցինք, հա, այժմ մի քիչ ես կանդրադառնամ նաև մոլորակներին, ձեր անհատական հորոսկոպում, եթե գիտեք մոլորակների դիրքերը, դու կարող եք ահագին ինֆորմացիա ստանալ, թե ինչ է ձեզ սպասվում մոտակա 20-ամյակի ընթացքում։ Նախ եւ առաջ, երբ Պլուտոնը որևիցե հարաբերակցություն է կազմում ձեր անհատական հորոսկոպում արևի դիրքի հետ, դե արևը նախ ջրհոսները, ջրհոսների մասին, որտեղ ջրհոսում, եթե դուք ջրհոսը, ուրեմն ձեր արեգակը գտնվում է հենց ջրհոսում, ձեր նատալ քարտեզում, եւ եթե
Պլուտոնը, դե դա նաև վերաբերվում է, ասեմ, որ առավել լարված իրավիճակում հայտնվելու են հատկապես այդ ֆիքսված նշանները, այսինքն ջրհոսները, առյուծները, կարիճները և ցուլերը, որովհետև Պլուտոնը անցնելու է նրանց ամենամեղքը, իհարկե ցուլերն են, որովհետև 18-ից 26 թվերը 2000 ուրանն է անցնում, երիկ չէ ուրանն անցնում է, միապել էլ Պլուտոնն է վրից, այն որ ասում է փեչատը խփեց, փեչատը խփում է, խոսքով ցուլերին շատ առավ, ես համարում եմ, որ առավել բարդ իր զարգացումները սպասում են ցուլ նշանի, եւ հատկապես եթե դուք տիպիկ ցուլ եք, այսինքն եթե ձեզ մոտ մոլորակները այսպես մի քանի մոլորակ եք ուտակված հենց ցուլ աստղակերպում, ահա այդ դեպքում դուք շատ ուժեղ կզգաք այդ Պլուտոնի ընթացքը։ Բայց ամեն դեպքում արևի հետ ես ինչ կարող եմ ասել, երբ Պլուտոնը անցնում էր իմ արևով, դա Սովետական Միության ժամանակ 1983-ից 83 թվից, մի խոսքով այդ ժամանակներն էր, եւ այդ ժամանակ ուրեմն ես պատմել եմ, որ քանդեցին մեր սեփական տունը, որոնք ի դեպ կառուցել էին հենց գերիները, բան գերմանացի գերիներն էին կառուցել այդ տունը, մեր տունը, էլի, եւ դրա հետաքրքրականն է, որ այդ ժամանակ, երբ որ նրանք կառուցում էին, այդ Պլուտոնը գտնվում էր հենց Արյուծում, հենց քառակուսի ասպեկտ կազմեց, հենց քանդեցին այդ տունը, որտեղ անցավ կարիճ, կարիճ Արյուծի հետ քառակուսու մեջ է, եւ բավականին ծանր շրջան էր, ինձ համար ամենայն դեպս շատ ծանր շրջան էր այդ բոլոր տարիները, երբ Պլուտոնը անցնում էր կարիճով, մինչեւ 95 թիվը ներառյալ շատ բարդ ծանր ժամանակահատված էր, այսինքն ձեզ մոտ նույնպես հնարավոր է տան բնակության վայրի փոփոխություն, չգիտեմ, տարբեր ամենա ռադիկալ փոփոխությունները, կյանքով ամուսնություն, բաժանություն, դե ես այդ ժամանակ բական երիտասարդ էի, դպրոցական, հետո նոր ընդունվեցի բու, բայց որ ինձ, այսինքն այն իրադարձությունները, որոնք իմ մոտ կատարվեցին, նրանք կախված չեն այդքան իմ կամքից, ավելի շատ իմ կամքից դուրս, հիմնականում կամքից դուրս անսպասելի փոփոխություններ, որը դուք չեք կարող դիմակայել այդ փոփոխություններին, թե Պլուտոնը որևիցե հարաբերակցություն է կազմում ձեր արեգակի հետ, եթե լարված է այդ հարաբերակցությունը 40 աստիճան կամ եթե եռանկյունի է, այսինքն լարված հարաբերակցությունների դեպքում, դա ավելի դուք ծանր կտանեք, թեթև հարաբերակցությունը, եթե եռանկյունի է կամ 60 աստիճան է, ահա այդ դեպքում մենք ունենանք ուրեմն ավելի մեղմ ազդեցություն, որովհետև այդ նույն փոփոխությունը բնակության վայրի ես ունեցա, երբ որ Պլուտոնը այդեղ ջուրով էր անցնում, չէ, ես Արյուծ եմ, ես կարիճ եմ, ես պատմում այն ժամանակ, երբ որ Պլուտոնը ասում էր կարիճ աստղակերպով իմ մոտ անձամբ ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, այսինքն հիմնական է տան կորուստը, սեփական տան կորուստը, որը կառուցել էին ռազմագերներ, շատ հետաքրքիր էր, եւ եթե եռանկյունի է կամ 60 աստիճան, շատ ավելի բարենպաստ է Պլուտոնի ազդեցությունը լինելու, այսինքն դուք կունենաք ձեր ցանկացած տունը, դուք ավելի դա վերաբերվում է որ նշաններին, հատկապես դա վերաբերվում է աղնավորներին, սիրելիներս, կշերքներին, ուրեմն երբորյակներին և խոյերին, այ իրանց համար շատ ավելի բարենպաստ է Պլուտոնի այս դիրքի փոփոխությունը։ Մյուս մոլորակը դա Լուսինն է, Լուսինը, երբ Պլուտոնը ինչ-որ հարաբերակցություններ է կազմում Լուսնի հետ, իհարկե իմ կյանքում ես ունեցել եմ բարդ շրջան, երբ որ մի կողմից ուրաններ անցնում իմ Լուսնով ջրհոսում, 95 այսպես 2000 մինչև 2000, մյուս կողմից էլ այդ Պլուտոնը 60 աստիճաններ կազմում, դա եւս բավականին բարդ շրջան էր, ասեմ դες հոգեբանորեն շատ ծանր, երբ
Եթե միայն մեկ բարձագույն մոլորակ ինչ-որ հարաբերակցություններ կազմում ձեր լուսնի հետ, ուրեմն ավելի մեղմ է լինելու դա այդ ազդեցությունը։ Հիմնականում երբ իմ վերլուծությունները, իմ հետազոտությունները ցույց են տալիս, երբ պլուտոնը լարված հարաբերակցություն է կազմում լուսնի հետ, դիմակայում է, այսինքն եթե ձեր լուսինը օրինակ առյուծ նշանում է, կամ եթե անցնում է ձեր լուսնի վրա, այսինքն ոնց որ իմ մոտ լուսինը ջրհոսում է, հիմա պետք է զգուշ լինենք առողջության հետ, կամ ձեր մայրիկի առողջության վնաս է սպառնում, կամ ձեր, եթե չունեք մայրիկ, ուրեմն ձեր առողջությանը պետք է շատ զգուշ լինեք։ Եթե դուք տղամարդ եք, ուրեմն ձեր կնոջ կամ ձեր մամայի կամ ձեր աղջիկա, մի խոսքով նա, ով որ ձեր կողքին, այդ կինը, որը ձեր կողքին, այդ դեպքում նրան առողջական խնդիրներ են սպասվում։ Իհարկե պետք է նայել անհատական հորոսկոպը, այս սա ընդհանուր վերլուծություն է, ընդհանուր վերլուծությունն է։ Մյուսը Մերկուրին, դե Մերկուրին գիտեք, Մերկուրին դա տրամաբանության խելքի մոլորակ է, եթե պլուտոնը որևից է հարաբերակցություն է կազմում ձեր Մերկուրի մոլորակի հետ անհատական քարտեզում, ուրեմն ձեր մոտ շատ ուժեղ կզարգանա ուղեղը, շատ այսպես դուք ինչ-որ հայտնագործություններ կանեք, ինչ-որ, չգիտեմ, եթե հատկապես քառակուսի, այ քառակուսի Մերկուրի հետ շատ բարենպաստ է, այդ դեպքում դուք հաստատ ինչ-որ հայտնագործություն կանեք, հատկապես եթե դուք ինչ-որ գիտնական եք, օրինակ կան ռադիոլոգներ շատ, որոնք հիմա հետազոտում են այդ ազդեցությունը այդ էլեմենտների հենց մարդու հիվանդությունների վրա, օրինակ քաղցկեղի վրա այդ էլեմենտների ռադիոլոգներ, կան նաև օրինակ հնեաբաններ, նրա դեպքում ևս պլուտոնի ու լուսնի Մերկուրի կները քառակուսին շատ մեծ հայտնագործություն կարող է նրանց տալ։ Ես հիշում եմ, երբ որ պլուտոնը անցավ իմ Մերկուրիով, ես իհարկե դպրոցական էի, բայց իմ մոտ շատ շատ գրքեր եկա արթում աստղագիտությունից, շատ խորանցել էի աստղագիտության մեջ, շատ 10 տարեկան էի, բայց շատ ամբողջ պապայիս գրադարանը կարդացել էի, ժամանակ համբարձումյանի աշխատություններն էի կարդում, այսինքն շատ զարգանում է ուղեղը, շատ հնարավոր են հայտնագործ ներ հնարավորը, եթե դուք ենթադրենք նաև օրինակ ժուրնալիստիկայի մեջ է կամ ինչ-որ լրատվական միջոցների հետ եք համագործակցում, ձեզ մոտ նույնպես կզարգանա դա, կխորանա եւ դուք անգամ հայտնի կդառնաք, ոչ թե պլուտոնը տալիս է նաև հայտնիության հնարավորություն։ Մյուսը Վեներան է, սիրո մոլորակ Վեներան, եթե պլուտոնը ինչ-որ հարաբերակցություն է կազմում Վեներայի հետ, դա նայած իհարկե ինչ հարաբերակցություն է, եթե Վեներան հզոր է ձեր աստղային քարտեզում կամ Վեներան իշխում է, օրինակ ես ճիշտ արևով ակարիչ եմ, բայց ինձ մոտ ծագող նշանը կշերքն է, որին իշխում է Վեներան, Եվ պլուտոնը անցնում էր Վեներայով, ես բավականին ծանր, այսպես անձնական ոլորտում շատ ծանր իրադարձություններ տեղի ունեցան իմ կյանքում, ես չեմ ուզում դա մանրամասնեմ, բայց շատ այսպես բավականին տագնապալցեր, իհարկե Վեներան վատ հարաբերակցություններ չունի, բայց իմ անձնական հորոսկոպում, բայց այնուամենայնիվ, երբ պլուտոնը անցնում էր Վեներայով, ես շատ ծանր հիասթափություն տարա սիրո մեջ, շատ իմ կյանքի ամենամեծ հիասթափություններից էր սիրո մեջ, բայց իհարկե նայած, եթե լավ հարաբերակցությունը պլուտոնը կազմում Վեներայի հետ, հնարավոր է դուք շատ հաջող ամուսնանաք եւ դառնաք անգամ հայտնի կամ հայտնի անձնավորություն հանդիպեք եւ իրեն հետ ամուսնանաք, դա էլ բացառված չէ։ Պլուտոնը ամեն դեպքում ցույց է տալիս խնդիր, այսինքն եթե երբ պլուտոնը ասում է Վեներայով ինչ-որ հարաբերակցություն է կազմում ձեր Վեներայի հետ և վատ իրադարձություններ են տեղի ունենում, դուք պետք է հասկանաք, որ սա խնդիր է, դուք լուրջ խնդիր ունեք անձնական ոլորտում և պետք է այդ խնդրի շուրջ աշխատեք։ Հիմնական իհարկե ինձ համար շատ այսպես, ու չասեմ դաս էր, բայց իմ արտաքին տեսքի հետ էր դա կապված, շատ ինքը այդ իմ սիրած անձնավորությունը
հիմնականում այսպես հիմնական էս շեշտադրումը դնում էր իմ տեսքի վրա, արտաքին տեսքի վրա, ասում էր, չես հետևում քեզ, եւ այլն, եւ այլն, եւ իհարկե դա դրական ազդեց, որտեվ հետագայում ես սկսեցի ինձ հետևել, ես սկսեցի ավելի շատ ուշադրություն դարձնել իմ հակնվածքին, սանրվածքին, զարդերին եւ այլն, այսինքն մինչ այդ ես շատ այսպես ես այնպես էի դաստիարակված, որ այդ ամեն ինչը կարևոր չի, ոնց ես հագնվում, ինչ ես կրում եւ այլն, բայց պարզվեց, որ Պլուտոնը ինձ ասեց, նո, դա այդպես չէ, պետք է ուշադրություն դարձնել, այսինքն դուք ձեր ինքնակնահատականի վրա պետք է աշխատեք, երբ որ Պլուտոնը անցնում է ձեր Վեներով կամ ինչ-որ հարաբերակցություններ եք անցնում, նատալ Վեներայի մասին է խոսքը, այդ ամենի հետ կապված, եթե դա ձեզ անհրաժեշտ է, Պլուտոնը անպայման ձեզ կմատնանշի, ասի այո, պետք է դու փոխվես, արտաքին տեսքի հետևես, հագուստի հետևես, սանրվածքի հետևես, այդ ամենը, երբ Պլուտոնը տրանսֆորմացիաներ է առաջացնում, այսինքն եթե դուք ասենք ամեն ինչը ձեր մոտ լավ է, նա կասի լավ է, ոչինչ պետք չի փոխել, բայց եթե անհրաժեշտ են այդ փոփոխությունները, նա անպայման դա կմատնանշի, սրա մասին է բոլոր ոլորտներում, եթե Վեներայով է անցնում, ուրեմն ձեր արտաքին տեսքը, զարդերը, շորերը, բջնվածությունը եւ այլն է դրա մասին, հա, ինձ համար շատ իհարկե դա ես շատ ծանր էի, ճիշտ ասած, դա ես ասում եմ, դե ես այնպես էլ եմ գեղեցիկ, ինչի պիտի, դե ասում եմ, դե այդպես գեղեցիկ ես, գնա թող ուրիշը քեզ սիրի, ահա այսպիսի իրադարձություններ տեղին ունեցան, որ Պլուտոն անցնում էր իմ Վեներայի վրայով, դե անցնենք Մարս մոլորակին, Մարսը գիտեք հորոսկոպում անհատական ցույց է տալիս մեր ակտիվությունը, էներգիան, կանացի հորոսկոպում նա ցույց է տալիս այն տղամարդուն կամ այն տղամարդկանց, որոնցով դուք շրջապատված եք, սիրելի կանայք, եւ եթե Պլուտոնը կազմում է ինչ որ հարաբերակցություններ, չգիտեմ ինչ փոխեմ, որ դուրս գամ այս խառը վիճակից, սիրելի Գայա, դե պետք է գա խորհրդատվության, տեսնենք ինչ ձեր մոտ ինչ կա փոխելու, միշտ ինչ-որ մի բան կա, դա պարտադիր չէ արտաքին, դա կարող են ինչ-որ ներքին խնդիր ունեք դուք, Պլուտոնը ամբողջն է փոխում, այսինքն նաև մեր ինքնագնահատականն է փոխում, ներքին, արտաքին, ամեն ինչ, որ պետք է փոփոխել, նա վիրաբուժի պես այդ այսպես վիրահատություն անում է, ձեզ ազատագրում է, Պլուտոն ազատագրում է ի վերջո, որովհետև նա ինչի նշանակում, նա միայն ավիրում է, ոչնչացնում է, ցավ է պատճառում, իհարկե այդ ամենը անում է նա, եւ ցավ է պատճառում, եւ տուն է քանդում, եւ չգիտեմ, ամեն ինչ, դե ինչ որ ես պատմում եմ, դա լինելու է ձեր կյանքում նա, բայց դա ի օգուտ է լինում ձեզ ի վերջո, դու պետք է հասկանաք, որ ի վերջո այդ բոլոր մանիպուլյացիաները, այդ բոլոր ավերները, որը բերում է Պլուտոնը, նա ծառայում է ի օգուտ ձեզ, եթե դուք այդ ձևով եք վերաբերում Պլուտոն, ուրեմն նա շատ կառուցողական կլինի ձեզ համար, եւ հերո է մեծ սիրով, դե կարող եք նաև օնլայն խորհրդատվություն է գործում, Մարսի մասին էին խոսում, սիրելիները շատ հարցեր եք տալիս, ես ուրախ եմ, որ հետաքրում է թեման, դե իսկապես հետաքրքիր թեմա է, այդպես շատ լուսաբանված թեմա չէ Պլուտոնի թեման, Մարսի հետ, երբ Պլուտոնը անցնում է ձեր անհատական Մարսով, այսինքն ձեր, եթե ձեր Մարսը գտնվում է ջրհոս նշանում կամ կարիճ նշանում կամ չգիտեմ կշերք նշանում, այդ բոլոր դեպքերում նա հարաբերակցություններ է կազմելու ձեր նատալ Մարսի հետ, երբ Պլուտոնը անցնում էր իմ Մարսի վրայով, ուրեմն պապիկս մահացավ արևով եւ հետո Մարսով, այդ պապիկիս կորցրեցի, հետո տատիկիս կորցրեցի մայրական կողմից, այդպես, նո, մի խոսքով կորուստներ է տալիս ամեն դեպքում, իհարկե պետք է նայել նաև, որ ինչ տան ղեկավարն է Մարսը եւ ընդհանրապես Մարսը որ է թույլը, բայց ամեն դեպքում ինչ որ ռադիկալ փոփոխություններ ինչ որ լինելու են ձեր կյանքում, եթե կին է, հնարավոր է ինչ որ կարևոր մարդ հանդիպեք ձեր կյանքում, եւ Պլուտոն օրինակ ղեկավարում է ձեր 7-րդ տունը, եթե տարիքը արդեն մեծ է, արդեն ամուսնական է, ուրեմն դուք կարևոր մի անձնավորություն կհանդիպեք, բայց պետք է զգուշանաք, որ նա շատ ձեզ չհետապնդի, շատ այսպես ձեզ չպարտադրի, չստիպի, որ դուք հենց իրա ուզածով ամեն ինչ անեք,
դա իհարկե վտանգավոր է, այսինքն կարող եք հանդիպել ոչ այնքան սոցիալապես այսպես ընդունելի մի անձնավորություն, թե որ Պլուտոն անցնում է ձեր Մարսով։ Եթե լավ հարաբերակցության մեջ է, ուրեմն լավ անձնավորություն կհանդիպեք, ամուսնանաք, ես երբ Պլուտոնը 60 աստիճան էր կազմում Մարսիս հետ այդ ժամանակ և հանդիպեցի նորմալ անձնավորություն, որի հետ ամուսնացա, շատ հետաքրքիր։ Երբ Պլուտոնը անցնում է, այ Յուպիտերը, շատ կարևոր է Յուպիտերի դիրքը, Յուպիտերի հետ, երբ որ վատ հարաբերակցություն է Պլուտոնը, նա քանդում է ամբողջ ձեր սոցիալական այն պատկերացումները սոցիալական կանության մասին։ Եթե ձեր Յուպիտեր մոլորակը գտնվում է հատկապես ունակ Մարիուց նշանում, նա դիմակայելու, այսինքն շատ վտանգավոր բարդ իրավիճակներ են ձեզ սպասում, այսինքն այն հանգստություն, հավասարակշռությունը, կայունությունը, որ դուք պատկերացնում եք, որ սոցիալական ոլորտում ունեք, իմացեք, որ չունեք իրականում, քանդելու է ամեն ինչ, հիմնատակ քանդելու, պատկերացումները հայրենիքի մասին, կանության, չգիտեմ, իշխանությունների, սաղ քանդելու է Պլուտոնը, երբ դիմակայում է հատկապես Յուպիտեր մոլորակին։ Բայց նաև կարող է ձեզ հայտնի դարձնել Պլուտոնը Յուպիտերի հետ, եթե լավ հարաբերակցության մեջ է, նա կարող է նաև ձեզ հայտնի դարձնել, դա էլ ասեմ։ Պլուտոնի և Սատուրնի հարաբերակցությունը երևի թե ամենածանրն է և բարդն է ամբողջ այդ մոլորակների մեջ, որտեղ նա առաջացնում է պատերազմներ, կրիզիսներ, ստրեսներ, շատ ծանր, բարդ, այն Սատուրնը գտնվում է Արիուցում, և ես սարսափում եմ, երբ Պլուտոնը կհասնի դիմակայության Սատուրնի հետ, թե ինչ է լինելու։ Երբ ես հիշում եմ, ինչ եղավ, երբ Պլուտոնը դիմակայում էր իմ Յուպիտերին, ես չեմ ուզում այդ բանը, որ Սատուրնին կդիմակայի, ուղղակի չեմ ուզում, դաժե պատկերացնեմ ինչ կարող է կատարվի։ Բայց ամեն դեպքում Սատուրնը ինքը ևս սահմանափակումների մոլորակ է, ևս մահվան մոլորակ է, գիտեք, ինքը պատկերվում է այդ մանգաղով, մանգաղը մահվան օրթանիշն է, այնպես որ ավանդական աստղաբանության մեջ, այնպես որ երբ Պլուտոնի Սատուրնի լարված ինչ-որ հարաբերակցություններ են լինում, իհարկե դա ևս ծանր է, բարդ է և վատ է։ Ինչ վերաբերվում է, դե բարձրագույն մոլորակների հետ կապված ես չասեմ, որովհետև դա շատ նուրբ թեմա է և ոչ բոլորը կարող են դա զգալ, տեսնել, պատկերացնել։ Լուսնային հանգույցների հետ, երբ Պլուտոնը ինչ-որ հարաբերակցության մեջ է մտնում, արդեն քանդել է Աննեջան, Աստղիկ Ավետիսյանը, ինչն է քանդել, ճիշտ ասած չհասկացա, դե քանդել է դա, իհարկե Պլուտոնը, Պլուտոնի նպատակ այն է, ինչ որ արդեն դարն ապրել է, քանդի, այսինքն այդ տունը, որ գերիները սարքել են, նա համարեց, որ դարը ապրել է, նա պետք է քանդվի, այ այդ տրամաբանությամբ պետք է նայել ու դեպի լավը նայել, դե ես չեմ կարող ասել, որ այդ տունը, իհարկե երևի թե այդ նախկին գերիների սարքածուն ավելի լավն էր, քան այդ 9-հարկանի դեսկան երևանցքի, որը որ հետագան նրա տեղը կառուցեցին, իհարկե ավելի վատն էր այդ դեսկան, բան որ քարի տնից իհարկե շատ հազարապատիկ վատն էր դա, ու իմ համար հատկապես ըստ ֆենշուի վատն էր, հարավարևելքը չկար, որը նշանակում է մեծ աղջկանից լուրեր չեն լինի, նա չի ամուսնանա, մի խոսքով շատ վատ բաներ էին, բայց դա անհրաժեշտ է ձեր զարգացման համար, այլ ձևով անհնարին է, այսինքն դա իհոգու ձեզ է ի վերջո լինում, բնական է, որ վիրաբուժը ինչ-որ ասենք ատամ եք հաշում կամ բուժում է, դա ցավոտ է, բայց դա անհրաժեշտ է, որպես հետագամ դուք լինեք ավելի առողջ և ավելի այսպես խնդիրներ չունենաք։ Սա, դե պատկերացումներ, եթե քանդել է, այդ արդեն լավ է, արդեն դուք ճիշտ ճանապարհին եք զարգացման, իմ կյանքում քանդվել է 15 տարի։ Դե հա 99-ից, դե ես բան չունեմ ասելու տարբեր մոլորակների հետ, այսինքն Պլուտոնը շարժվելով այդ նշաններով զոդիակի, իհարկե նա տարբեր նշանների հետ հարաբերակցություն, տարբեր մոլորակների հետ որոշակի հարաբերակցությունների մեջ է մտնում, բնական է, եւ անընդհատ քանդում է այս կամ այն կյանքի ոլորտը, դա պարզ է։ Եվ երբ որ լուսնային հանգույցների հետ Պլուտոնը ինչ-որ հարաբերակցության մեջ է մտնում, իհարկե դա արմատական փոփոխությունների մասին է խոսում, ճակատագրական փոփոխությունների, հնարավոր է ինչ-որ
դուք կհասնեք այդ որոշումը, ճակատագրական փոփոխություններ լինեն ձեր կյանքում, երբ որ այդ լուսնային հանգույցների հետ է, դա անխուսափելի է, որ լուսնային հանգույցների հետ ինչ-որ հարաբեր, այ հիմա Պլուտոնը մոտակա տարիներին քառակուսի է կազմելու իմ լուսնային հանգույցների հետ, տեսնենք ինչ տեղի կունենա։ Եվ նաև ասեմ սև լուսնի հետ, երբ որ Պլուտոնը որոշակի ինչ-որ հարաբերակցություն է կազմում այդ սև լուսնի հետ, այդ ժամանակ հնարավոր է ինչ-որ լուրջ հիվանդությունների հայտ կան, ընդհանրապես սև լուսինը տալիս է այդ կարմիկ հիվանդություններ, ժառանգական հիվանդությունները, եթե ինչ-որ ձեր ցեղում կան այդ հիվանդությունները, եւ հիմա Պլուտոնը մոտեցել է սև լուսնին հատկապես, ուրեմն պետք է շատ զգուշ լինեք, եթե կարող է հիվանդությունները ախտորոշվեն ձեր մոտ, կամ անեծք, եթե կա, ասենք, ցեղական գալիս այդ սև լուսնով, որ Պլուտոն անցնում է, դա եւս շատ կարող է ակտիվանալ, կարող է ձեր վրա ազդել, պետք է զգուշ լինել։ Ես անդրադարձել եմ սիրելի Իննա բոլոր նշաններին բացառություն եւ կանգ եմ առել առյուծների վրա։ Այժմ անցնենք արդեն կենդանակերպի նշանների հետ կապված կանխատեսումներին, թե ինչ է սպասվում առյուծներին մոտակա 20 տարիների ընթացքում։ Ես ասեմ, որ 2023 թվականը, սիրելի բարեկամներ, անցումնային տարի է լինելու, որովհետեւ Պլուտոնը կանգնած է հենց այդ ջրհոս եւ այդ եղջյուր նշանների արանքում, նա դեռ ամբողջությամբ չի մտել ջրհոս, այս տարի հունիսի 11-ից նա հետ կգնա այդ եղջյուր, այսինքն մարտի 23-ից մինչև հունիսի 11-ը դուք կարող եք արդեն որոշակի պատկերացում կազմել, թե ինչ փոփոխություններ կլինեն ձեր կյանքում, դեռ ամբողջական ավարտին նրանք չեն ձևավորվել այդ փոփոխությունները, ուղղակի մենք հիմա ներկայացնում ենք, որ դուք պատկերացնեք, մոտավոր պատկերացում ունենաք, հա, թե ինչ փոփոխություններ է ունենալու տեղի, ինչ տեղ են ունենալու ձեր հետ այս 20 տարիների ընթացքում, սրա մասին է։ Եվ վերջնական Պլուտոնը կմտնի իհարկե ջրհոս 2024 թվականի նոյեմբերի 20-ին, ահա այդ ժամանակվանից ի վեր այդ փոփոխությունները արդեն անբեկանելի կփեչատվեն։ Արդեն դուք եթե գնացել եք այդ փոփոխություն, ինչ-որ քայլեր եք արել, արդեն շարունակվելու են, փեչատը կխմբի, ասի վերջ, ստորագրել ես, հիմա պիտի այդ բոլոր փոփոխությունները, որ ասում ա ստորագրել ես, ուրեմն պիտի քաշես, այդպես, այդպես պատկերացնենք, պատկերավոր, որ հասկանաք, թե ինչ է կատարում հիմա, դե ինչ վերաբերվում է առյուծներին, սիրելի առյուծներ, սիրելի առյուծներ, Պլուտոնը մուտք է գործել ձեր 7-րդ աստղատուն, իհարկե շատ բարդ դիրք է, շատ ամեն մարդու կյանքում դա չի լինում, որովհետև Պլուտոն բական երկար է շարժվում, 15-ից 20 տարի շարժվում է մեկ նշանով, 100 տարուց ավել նա մնում է, կարող է մնալ այսպես, այդ 6 նշանը 100 տարուց ավել կարող անցնի, կամ պակաս, պլուս մինուս։ Դե այնուամենայնիվ ձեզ բախտ է վիճակվել ապրել այն ժամանակ, երբ որ Պլուտոնը դիմակայում է ձեր արեգակին, սիրելի առյուծներ, դա մեծ փոփոխություններ են անձնական կյանքում, հնարավոր է դուք բաժանվեք, շատ բարձր է հավանականությունը, եթե այդ հարաբերությունները, որոնցում դուք հիմա գտնվում եք, ամուսնական կլինի, թե չգիտեմ, քաղաքացիական կլինի, եթե այդ արդեն ավարտվել են, արդեն դուք ոչինչ չեք զգում, մի խոսքով, այդ դեպքում դուք կբաժանվեք, եթե դուք դեռ ամուսնացած չեք, կամ արդեն նո արդեն բաժանված եք, նորից ուզում եք ամուսնանաք, այդ դեպքում Պլուտոնը կարող է ձեզ շատ այսպես հեռանկարային անձնավորություն ներկայացնել, սիրելի առյուծներ, այսինքն դուք կարող եք ծանոթանալ հայտնի մարդու հետ, դուք կարող եք ծանոթանալ ինչ-որ քաղաքական գործչի հետ, դուք կարող եք ծանոթանալ ինչ-որ հայտնի գիտնականի հետ, ինչու ոչ, այսինքն ինչ-որ հրճակ ունեցող մարդու հետ կարող եք ծանոթանալ։ Պլուտոնը նաև բժիշկներին է հետ, հատկապես այդ ովքեր աշխատում են կյանքի և մահվան հետ, այսինքն այդ ռեանիմատոլոգներ, ռեանիմացիայի աշխատողներ, սկորի աշխատողներ, կարող է այդպիսի մարդու մարդկանց հետ ծանոթանալ, կամ բան
գինեկոլոգների հետ, այ այդ տեսակ մարդկանց հետ կարող շատ ծանոթանալ շփվել։ Շփման միջավայրի փոփոխություն է տալու պլուտոնը, անխուսափելիորեն դուք չեք կարող խուսափել այդ փոփոխությունը սերելի առուցնել։ Եթե դուք սկսեք պլուտոնին առարկել, պլուտոնը ձեզ կտա տարբեր բարդություններ, ցավ, հիվանդություններ եւ այլն, այսինքն անխուսափելի է եւ չեք կարող դիմակայել դրան։ Իհարկե առույցները ամբողջ այդ 30 աստիճանի ընթացքում պլուտոնը միանգամից չի սկսի տանջել ու բանել, ինչ-որ խոչընդոտներ առաջադրել։ Այսինքն սկզբում կզգան այն առույցները, ովքեր սկզբից են ծնվել, այսինքն հուլիսի ծնունդներ, իսկ հետագայում նաև մյուս բոլոր առույցներին 20 տարեվա ընթացքում նրանք կզգան պլուտոնի ազդեցությունը։ Բայց եթե դուք տիպիկ առյուծ եք, եթե շատ մոռակներ ունեք առյուծում, ուրեմն պետք է իմանաք, որ ձեր կյանքի այս մոտակա 20-ամյակը շատ արմատական, այսպես շատ բաներ կջարդվեն ձեր կյանքում եւ շատ արմատական փոփոխություններ կլինեն բոլոր ոլորտներում, եթե շատ են մոռակները առյուծում։ Նաև հայտնիություն կարող է տալ ձեզ սիրելի առյուծներ, եթե դուք ինչ-որ բան ստեղծագործում եք, ասենք բլոգեր եք կամ ինչ-որ այլ ստեղծագործական ոլորտում եք, դա նշանակում է, որ մեծ հայտնություն, մեծ հետևորդներ, մեծ մեծականակ միլիոնավոր հետևորդներ, երկրպագուներ, թե երկիչ եք, եթե չգիտեմ, ինչ-որ դերասան եք, այդ դեպքում շատ մեծ հրճակ ձեզ կտա պլուտոնը ջերհոսում։ Նաև պլուտոնը սիրում է աշխատացնել, այսինքն այդպես չի, որ դուք այդ հրճակը, այսպես հայտնիությունը գլխին կընկնի ձեր եւ վերջ, ոչ, դուք շատ պիտի աշխատեք նաեւ, որ ունենաք այդ հայտնիությունը ձեզ։ Իրան գլխին չի ընկնելու։ Երբ պլուտոնը ջերհոս աստղակերպում է, հնարավոր է ջերհոսների անձնական կյանք, այո, իհարկե հնարավոր է, եւ առյուսներին եւ ջերհոսներին մեծ փոփոխություններ են սպասվում անձնական կյանքում, եւ իհարկե ջերհոսների դեպքում շատ ավելի դա արմատական կլինի։ Եթե դու օգոստոսի 21-ին ես ծնվել, սիրելի աստղիկ, ուրեմն դու ուշ կզգաս։ Իհարկե պետք է նայել քո անհատական հորոսկոպը, տենց միանշանակ չի կարելի ասել։ Նաև պլուտոնը իրավական հարցերը բարձրացնում, 7-րդ տանը հնարավոր է դուք ինչ-որ իրավական խնդիրներ ունեք, այդ իրավական խնդիրների լուծումը հեռու գնացող հետևանքներ է ունենալու ձեզ համար։ Պլուտոնը թշնամիների տունն է ձեր մոտ, սիրելի առուսներ, պետք է զգուշանաք, չունենաք պետական մակարդակի թշնամիներ, այդ դեպքում իհարկե ձեր կյանքը շատ ծանր կլինի, եթե ուժեղ մարդիկ, այսինքն օրինակ մաֆիոզներ կարող դառնան ձեր թշնամիները, կամ ինչ-որ պաշտոնյա պետական կարող դառնալ ձեր թշնամին, այ դա շատ վատ կ, եթե այդպես լինի, ավելի շատ կնշանակի, որ շատ ծանր կլինի ձեր այդ 20 տարին։ Բայց ընդհանուր առմամբ իհարկե առյուծներին շատ հետաքրքիր 20-ամյակ է սպասվում, շատ մեծ փոփոխություններով լի ես 20-ամյակ է սպասվում, կախված է նաև նրանից, թե որ տան մեջ է գտնվում պլուտոնը ձեր անհատական նատալ քարտեզում, այնպես որ պետք է գաք խորհրդատվության անպայման այդ իմանալու համար։ Մյուսը խեցգետիններ, սիրելի խեցգետիններ, վերջապես դուք պրծակ պլուտոնի դիմակայությունից, ահա ազատվեցիք։ Ես մի խեցգետին հաճախորդուհի ունեմ, նա Ռուսաստանից է եւ նա ծնվել է այսպես վերջում 20-ին աստիճանում է խեցգետնի նրա արեգակը։ Եկավ այսպես լացակումած, արդեն նա եկել էր մեկ շաբաթով եւ եկավ ինձ մոտ լացակումած, պատմեց, ասում աննա, գիտես, ինչ է տեղի ունեցել, ես չգիտեմ, միգուցե դա ինձանից է կախված, ինձին պատճառով է եղել իմ, ես ասում եմ, եկա Հայաստան, որպեսզի հանդիպեմ դասարանցուս հետ, դասարանցին էր, թե միասին նույն դպրոցում էին սովորել, այդպես ես չեմ հիշում հիմա, բայց այդ մարդ, այդ անձնավորությունը ասում է մահացավ, հենց հաջորդ օրը մենք պետք է, ու մի անգամ հանդիպեցինք, հաջորդ օրն ասում եմ պետք է հանդիպենք, այդ մարդը մահացավ, կարող է ինձանից, ասում եմ, լսի, պլուտոնը հենց հիմա դիմակայում է քո արեգակին, ինչ ես դու ուզում, ոնց կարող է չլինել քո կյանքում այդ կորուստը, բնական է, մինչ այդ իհարկե նրա ամուսինն էր մահացել այդ կնոջ, եւ հիմա այդ ընկերն է մահացել, այսինքն պլուտոնը, այո, տանում է այն բոլոր մարդկանց, ովքեր այլևս ձեզ պետք չեն ձեր զարգացման համար,
Da, ցավագին է, դա ծանր է, դա անհնարին է դիմանալ, բայց այդպես է, այդ ձևով է աշխատում Պլուտոնը։ Ուզում եմ բացատրեմ, թե ինչ։ Հիմա արդեն խեցգետինները պրծան, կամ պրծնում են, եթե դուք վերջում եք ծնված, հուլիսին եք ծնված, հուլիսի 20-ին, տենց չգիտեմ 21-ին է խեցգետինը, վերջին օրերին խեցգետինը, այդ դեպքում դեռևս դուք կզգաք այդ ազդեցությունը մինչև 24 թվի նոյեմբերի 20-ը, եթե արդեն դուք մինչ այդ եք ծնված, հունիսին, չգիտեմ, հուլիսին, դա արդեն դուք ավարտվել է պլուտոնի վատ ազդեցությունը ձեր կյանքում և դուք կարող եք շնչել ազատ, բայց այժմ պլուտոնը մտնում է ձեր 8-րդ աստղատուն, սիրելի խեցգետիններ, որը ֆինանսների հետ է կապված, ինչ-որ ֆինանսական ոլորտում ձեր մոտ փոփոխություններ են սպասում, կամ ձեր մոտ, կամ ձեր զուգընկերոջ մոտ, կնոջ կամ ամուսնու մոտ, հնարավոր է նախ հիպոտեկով տուն վերցնեք, որտեղ պլուտոնը ինքը տալիս է մեծ փողեր, նաև 8-րդ տունն էլ կապված է հիփոթեքի հետ, չգիտեմ, մեծ փողերի հետ, բանկերի փողերի հետ, վարկերի պարտքերի, մեծ պարտքերի տակ եք մտնելու, որը երկար պետք է մարեք, 20 տարի պետք է դա փակեք, կամ ինչ-որ գումարներ եք ստանալու, սկսելու եք մեծ գումարներ աշխատել, մի խոսքով խեցգետինների համար լավ է այդ դիրքը, մեծ գումարներ եք աշխատելու, անսպասելի ինչ-որ փող է ձեր ձեռքը գալու մեծ քանակությամբ։ Պես նաև կրիտիկական իրավիճակներ, այսինքն պետք չէ մոռանալ, որ Պլուտոն 8-րդ տունը կրիտիկական իրավիճակների տունն է, որ Պլուտոն անցնում 8-րդ տնով ձեզ համար խեցգետիններ, ձեր մոտ այդ կրիտիկական իրավիճակները առաջանում են, նաև պետք է հետևել առողջությանը։ Հաջորդը ձկնիկն է, ой, ասում եմ ձկնիկն է, երկվորյակներ, սիրելի երկվորյակներ, երբ Պլուտոնը մուտք գործեց ջրհոս, նա մտավ ուրեմն ձեր 9-րդ աստղատունը, երկվորյակների համար շատ հիանալի դիրք է Պլուտոնը, ջրհոսում հնարավոր է, ինչ-որ դուք որոշեք արտ երկիր մեկնել, մեկնել է միշտ ապրելու, էմիգրացիա անել, ինչ-որ ուզող հայտնվի ձեզ դրսից, գատանի, դա էլ է հնարավոր։ Ուրեմն Պլուտոնը ջրհոսի որ աստղատունն է մտնում և ինչ է նշանակում կարևորը, դե Պլուտոնը, սիրելի Աննա, ձեր առաջի աստղատանն է, կախված նրանից, թե ինչ մոլորակներ են գտնվում ձեր մոտ ջրհոսում, իհարկե տարբեր կորուստներ կարող է դուք ունենաք։ Թղթաբանության, խեցգետինների համար թղթաբանություն դակումենտների համար։ Դե, այդ արդեն իհարկե կարող եք ձևակերպել այդ փաստաթղթերը, բայց աշխատեք մինչև ապրիլի 21, որտեղ ապրիլի 21-ից հետո Մերկուրին դառնում է տնտած թղթաբանությունը, ավելի շատ այդ ցածր մոլորակների, Պլուտոնը երկարաժամկետ ծրագրեր է։ Ունակ երկվորյակների դեպքում մենք երկվորյակներից ենք խոսում սիրելիներս, դա նշանակում է, ասենք, թղթաբանություն սկսված այդ արտասահման մեկնելու հետ կապված, այդ դա ավելի հավանական է, երկարատև պրոցես էր, այսինքն 5 տարի կարող է տևի այդ քաղաքացիություն ստանալավ կամ ավելի երկար, դա արդեն Պլուտոնի վերահսկության տակ, իսկ եթե որ դա ուղղակի փաստաթղթեր են ընթացիկ, դա արդեն Մերկուրի վերահսկության տակ է, այնպես որ երկորակների համար միանշանակ դու կամ ինչ-որ վերապատրաստվելու եք, սիրելի երկորակներ, նոր ուսում, նոր կրթություն, նոր երկրներ, կամ շատ եք ճամփորդելու, Պլուտոնը տալիս է այդպես ճամփորդություններ, կամ գործնական բնույթի նաև ճամփորդություններ, այսինքն գնալու եք այդ կամանդիրովկաներ և այլն, խոսքով այդպեսի շատ 20 տարի շարունակ բավական ակտիվ կյանք է ձեզ սպասվում, 9-րդ տունը կապված է նաև դատական գործընթացների հետ, այդ դեպքում ևս, եթե դատական գործընթաց եք սկսում, երկար հետևելու, բայց յոգուտ ձեզ է լինելու, սիրելի երկորակներ, ու գաղափարախոսության հետ է կապված, այն փոխվելու է ձեր գաղափարախոսությունը, 180 աստիճանով կարող է դուք ուրիշ կրոն սկսեք հետևել, ուրիշ ինչ-որ կրոն կամ սկսեք ինչ-որ էզոտերիկ հետաքրություններ ավելի շատ ունենալ, կամ հակառակը դառնաք աթեիստ, գիտնական, չգիտեմ, դա էլ է հնարավոր։
Սիրելի Խաչատրյան, Եր Խաչատրյան, համեցեք խորհրդատվության, սեպտեմբերի 3-ին չեմ կարող ասել, որովհետև սեպտեմբերի 3-ը ինձ ոչինչ չի ասում, պետք է գա խորհրդատվության, օրով, ժամով, ձեր ծննդյան, ես նայեմ, տեսնեմ տարին, վայրը, դա այդպես չի նայվում, դա այդ ամբողջը պետք է դուք ինձ ասեք, որպեսզի ես հասկանամ, թե ինչ է ձեզ սպասում։ Ցլեր, սիրելի ցլեր, ցուլիկներ, լավ եք ցլեր, ծանր պիրիոդ է սպասվում ձեզ, ինչ ասեմ, բավականին էսպես ծանր, շատ էսպես, քան որ ուրանն է նաև անցնում ձեր նշանով, մի հատ էլ հիմի պլուտոնը ավելացավ 10-րդ աստղատանը, դա բավականին էսպես բարդ շրջան է լինելու ձեզ համար, և ինչ որ նոր փոփոխություններ են սպասվում 20 տարիների ընթացքում ձեր կարիերայի հետ կապված, հնարավոր է պաշտոններ սկսեք զբաղեցնել, բարձր պաշտոններ, բնականաբար աճելու է ձեր պատասխանատվությունը, բայց ուրանը անկայունություն է տալիս դեռևս ձեզ, այսինքն լավ կանխատեսում կա ձեզ համար, որ ձեր պաշտոնն է բարձանալու այս 20 տարիների ընթացքում, բայց ուրանը շարունակում է անցնել, ինքը մինչև 27-ը դեռևս անկայուն է ձեր կյանքը լինելու, սիրելի ցլեր, հենց ուրանը դուրս եկավ ցլից, պլուտոնը արդեն ձեզ կտա այդ լրջությունը, կայացվածությունը, սոցիալական դիրքը, հնարավոր է ինչ-որ ամուսնություն նաև սոցիալական բարձր դիրք ունեցող մարդու հետ կանանց համար, այսինքն ինչ-որ քաղաքական գործի հետ ամուսնանալ կամ հասարակական գործի հետ ամուսնանալ, հայտնի մարդու հետ ամուսնանալ, դա ևս հնարավոր է ձեզ համար, սիրելի ցուլեր։ Դե ամեն դեպքում պլուտոնը քառակուսի է կազմում ձեր նշանի հետ, դա նշանակում դա նշանակում է հեշտ չի լինելու այդ ամուսնությունը, այսինքն այդ փոփոխությունները, որոնք ձեր հետ կկատարվեն, դրանք հեշտ չեն լինելու, երիկ չէ ուրանը 18-ից քանդում է ցուլը, բույրա բոլոր մոլորակներով ամեն ինչով քանդում է, հիմա էլ մի հատ էլ պլուտոնը քառակուսի է տալիս, դե ինչ ասեմ, այդ նշանը, ցուլ նշանը շատ դիմացկուն նշան է, հողի նշան է, պետք է դիմանաք, ուզեք թե չուզեք, սիրելի ցուլեր, պետք է դիմանաք, դա բարդ շրջան է լինելու ձեզ համար մոտակա 20 տարին։ Հնարավոր է նաև հիվանդություններ, պետք է շատ զգուշանա, որտեղ հերիք չէ ուրանը, ուրանը տալիս է անսպասելի հիվանդությունների սրացում կամ անսպասելի հիվանդությունը իհայտ է, անսպասելի ախտորոշվում է ինչ-որ հիվանդություն, որի մասին օրինակ դուք չեք իմացել դրա մասին, ուրանը այդպես էլ կարող է գործել, կամ նա դրական կարող է նաև գործել, անսպասելի ձեզ առաջարկ, ինչ-որ գործնական առաջարկություն են անում, ինչ-որ անձնական կյանքում ինչ-որ նենց առաջարկություն են անում, որից դուք չեք կարող հրաժարվել, արդեն ամուսնության առաջարկություն են անում, այնպես որ տարբեր, իհարկե կախված է նրանից, թե ինչ մոլորակներ են ձեր մոտ ցուլ աստղակերպում և որ սեկցիայում է գտնվում, որ տան մեջ է գտնվում ցուլը, դա արդեն պետք է գաք խորհրդատվության, ես նաև ասեմ։ Հա, դե ծաղկազարդի համար տենց հատուկ հմախոսություններ ես չեմ ներկայացրել, դա ավելի լավ է պարզապես անցկացնեք բնության մեջ, այսօրը հիանալի օր է, այսօր արևոտ օր է, և խոյեր, անցնենք խոյերին, որքան ճիշտ եք ներկայացնում ընտանիքում բոլորս կենդանակ, բոլոր կենդանակ, ընտանիքում բոլոր կենդանակերը բերեկան, հա դե լավ է, որ բոլորը կան, զանազանությունը միշտ օգնում է, իօգուտը ձեզ աշխատում, սիրելի խոյեր, կան խոյեր, սիրելի խոյեր, ձեզ մոտ պլուտոնը մուտք է գործում 11-րդ աստղատուն, ուրեմն 11-րդ աստղատունը կապված է նպատակի, երազանքի, նպատակի իրականացման, մեր ընկերական միջավայրի, նաև երեխաների հետ, երազանքի հետ, չգիտեմ, այդ այլ աշխարհների հետ հնարավոր է 11-րդը որպես ջրհոսի, խորհրդանիշ, և դա ձեզ համար մեծ փոփոխություն կլինի ձեր միջավայրում, ձեր ընկերական շրջապատում, հնարավոր է դուք նաև ինչ-որ նոր բիզնես սկսեք, օնլայն ոլորտի բիզնես հնարավոր է սկսեք, եթե այդպիսի նպատակներն եք, մոտակա 20 տարում նա կծաղկի այդ օնլայն բիզնեսը,
Փոփոխություններ կլինեն նաև ձեր երեխաների մոտ, հնարավոր է ուսման մեկնեն կամ ինչ որ ուրիշ երկիր մեկնեն ապրելու, ընդհանրապես եթե մեծ են, արդեն իրենց ընտանիքներ ունեն, մեկնեն այլ արտ երկիր բնակվելու։ Հնարավոր է նաև երեխա, եթե երեխա վաղուց երազում եք ունենաք, հնարավոր է ստացվի անսպասելի ձևով այդ երեխան դուք ունենաք անպայման, բայց Պլուտոնը երկարաժամկետ ծրագրեր է տալիս, այսինքն գլոբալ իմաստով ձեր մոտ խոր տեղի ունենալու մեծ փոփոխություն նպատակների, երազանքների հետ կապված, այսինքն ավելի գլոբալ կդառնա ձեր երազանք, ավելի մեծ նպատակներ դուք ձեր առջև կդնեք, մեծ այդպես փոքր ինչ-որ մի բան ունենալը դա չի Պլուտոնի։ Պլուտոնը ղեկավարում է մեծ հասարակական գործընթացներ, ինչ որ, այսինքն երազանք ոչ միայն ձեզ համար, այլ մեծ քանակությամբ մարդկանց համար, օրինակ որ ազգը աճի, բարգավաճ, այդպիսի երազանք պիտի ունենա։ Այնպես որ խոյերի համար իհարկե շատ լավ է, կամ հնարավոր է դուք այնպիսի միջավայրում սկսեք ավելի շատ շփվել, որտեղ աստիճանավուն, բարձր աստիճանի մարդիկ են, այսինքն քաղաքական գործիչներ, զինվորականներ, ինչ որ այդպիսի ընկերներ ձեռք բերեք, եւ ըստ բարենպաստ այդպիսի ընկերներ ունենալ իհարկե սիրելի խոյեր։ Եվ վերջապես մնացին ձկները։ Ձկներ, սիրելի ձկնիկներ, իհարկե Պլուտոնը ամենաբարդը ձեզ համար է, ձեր 12-րդ աստղատանն է հայտնվում Պլուտոնը, դա նշանակում է, որ ձեզ համար կբացահայտվեն ինչ-որ գաղտնի աշխարհ, կբացահայտվի ձեզ համար անցյալից գաղտնիքներ, կբացահայտվեն, որ դուք չեք պատկերացնում, որ հնարավոր է։ Հա, Հովհաննեսյան Զարինեն այստեղ է, ուրախ եմ։ Ուրեմն ձկների համար շատ բարդ շրջան է սպասվում, գաղտնի հիվանդություններ հնարավոր է գաղտնիքներ անցյալի բացահայտվեն ձեզ համար, կամ շատ հավանական է ձեր մոտ արտասահման մեկնելը, նույնպես էմիգրացիան, այսինքն կյանք էմիգրացիան, բարդ կյանք էմիգրացիան, 20 տարի շարունակ ինչ որ դուք ստիպված ենք հարմարվել, ադապտացվել այդ արտասահմանին, դեպս հնարավոր է, բայց հիմնականում ես ձկներին ինչ խորհուրդ կարող եմ տալ, կամ գաղտնի թշնամիներ, այո, ձեզ մոտ սիրելի ձկներ հնարավոր են գաղտնի թշնամիների հայտ գան, որ դուք չեք պատկերացնում, որ այդպիսի մարդիկ կարող են ձեզ թշնամի լինել, ասենք օրինակ ձեր հարազատները, բայց նրանք կարող են ձեզ թշնամանալ իրականում, այնպես որ պետք է շատ զգույշ լինել եւ այդ այսինքն այդպես ամեն ինչ բոլորին չպատմել, չներկայացնել, որտեղ հնարավոր է ճշմարտական վերաբերմունք մոտիկ մարդկանց կողմից 20 տարիվա ընթացքում։ Եվ ինչ կարող եմ ես խորհուրդ տալ ձկներին, ընդհանրապես բոլորին, բայց հատկապես ձկներին, զբաղվեք էզոտերիկ որևից ինչ որ գիտություններ, որտեղ Պլուտոնը 12-րդ տանը հովանավորում է բոլոր միստիկ, ասենք մեդիտացիաներ կամ գիտակցված այդ երազներ, հա, կանաչ ուղղություններ, որ դու գիտակցում ես, թե դու երազում ես եւ տեսնում ես այն, ինչ որ ուզում ես, կամ դուք ինչ որ ասենք աստղաբանությամբ զբաղվեք, տարոյով, տարոն նույնպես էզոտերիկ ուղղություն է, ռունաներով զբաղվեք, մի խոսքով ձկներին միանշանակ խորհուրդ է տրվում էզոտերիկ ուղղությամբ զբաղվել, որը կմեղմացնի այդ Պլուտոնի բացական ազդեցությունը 12-րդում, որտեղ Պլուտոնը կարող է շատ անսպասելի ինչ-որ իրավիճակներ ստեղծել ձեզ համար, որովհետև Պլուտոնը նաև գաղտնի հիվանդություններ է ղեկավարում, այսինքն անսպասելի կարող է դուք այդ հիվանդությունը հայտնաբերեք ձեզ մոտ և 20 տարի շարունակ բուժվեք, իսկ հետո էլ Պլուտոնը մուտք է գործում 2044 թվականից հետո կմուտք գործի ձկներ արդեն էլի կավերի, այնպես որ այնպես ասած ձեր բարեհոժար կամքով սկսեք վերլուծել, հետազոտել աստղաբանությունը, էզոտերիկ ցանկացած գիտություն, եւ դա ձեզ կպաշտպանի իհարկե սիրելի ձկներ։ Արդեն իհարկե բոլոր նշաններին ես անդրադարձա, սիրելինես, մեկ արդեն 1 ժամ 22 րոպե ուղիղ եթերում ենք,
Եթե ես ինչ-որ բան մոռացա, իհարկե հետագայում մյուս եթերում ես կլրացնեմ այդ ինֆորմացիոն, բացի Պլուտոնի մասին կարելի է խոսել անվերջ։ Պլուտոնը շատ հետաքրքիր և լուրջ սանրակշիռ մորակ է, ճիշտ ենք, փոքր է, երկիր մորակից էլ փոքր է, մոտավորապես լուսնի չափ է, բայց մեծ ազդեցություն է թողնում մարդկային ճակատագրերի վրա և երկրների ճակատագրերի վրա, որտեղ շատ դանդաղ ընթացող մոլորակ է և շատ այսպես մեծ ազդեցություն է թողնում մարդկության վրա։ Այսքանը, սիրելիներես, արդեն դուք էլ հոգնեցիք, ես էլ, 1 ժամ 23 րոպե մենք եթերում ենք, ուղիղանչափ շնորհակալություն, Գայա Վարդանյան, ես էլ ձեզ եմ շնորհակալ, որ դուք հետաքրքրվում եք աստղաբանությամբ, մասնակցում եք իմ եթերներին, ես շատ ուրախ եմ այդ ամենի կապակցությամբ և միշտ էքսկլյուզիվ ինֆորմացիաներ եմ տալիս, հետաքրքիր ինֆորմացիաներ եմ տալիս, գիտեք, և աշխատում եմ այսպես ավելի տարբերվել, որտեմ իմ արևորանի հետ միշտ տարբերվում եմ։ Այսքանը, սիրելիներես, այդուլ տիպեք այս պահին արդեն ավարտել մեր ուղիղ եթերը, ստեսություն, կհանդիպենք, շնորհակալ եմ, որ այսօր ինձ հետ եք, շնորհակալություն, ստեսություն։